Հարգելի հեռուստատողներ, հեռանկարի հյուրն է թուրքագետ ԵՊՀ հայագիտական հետազոտությունների ինստիտուտի բաժնի վարիչ Նելի Մինասյանը, բարև ձեզ Տիկին Մինասյան, շնորհակալ ենք մեր հրավերը ընդունելու համար։ Այսօր ապրիլի 24-ն է, Հայաստանում եւ աշխարհի տարբեր շատ վայրերում նշվում է ցեղասպանության արդեն 111-րդ տարելիցը։ Նշվում է նոր աշխարհաքաղաքական զարգացումների, նոր աշխարհաքաղաքական իրողությունների ներքո։ Այդ նոր իրողությունները ինչպես են ազդում հայոց ցեղասպանության հանդեպ մեր ընկալումների վրա։ Նախ նշեմ, որ ներկա աշխարհաքաղաքական գործընթացների համատեքստում եւ ընդհանրապես այնինչ աշխարհում տեղի է ունենում ցեղասպանությունների հետ կապված խնդիրները, քննարկումները շատ արդիական են, որովհետև աշխարհի տարբեր հատվածներում նմանատիպ ուրեմն խնդիրներ են կամ իրադարձություններ են ավելի շուտ տեղի ունենում։ Մենք տեսնում ենք մեր աչքի առաջ Գազայի իրադարձությունները, Արցախում տեղի ունեցածը 2023 թվականին եւ իրականում այս շարքը կարելի է շարունակել։ Այսինքն այս տեսանկյունից ցեղասպանությունների խնդրի բարձրաձայնումը դա այդ ուրեմն առումով որոշակի հարցերի հետ կապված հետամուտ լինելը շատ արդիական է, իսկ այս համատեքստում հայոց ցեղասպանության այսպես բարձրաձայնումը, դրան նվիրված միջոցառումները եւ այլն կրկին արդիական են։ Եվ այս համատեքստում ես այս խնդիրները կարևորում եմ, բայց մյուս կողմից տեղ ունեցող այս ամբողջ գործընթացների համատեքստում ըստ էության մանավանդ որ ցեղասպանությունները կամ նմանատիպ հանցագործությունները շատ են հիմա, մի տեսակ մարդկությունը կարծես սովորում է նման իրադարձություններին, որը որ իմ գնահատմամբ ավելի վատ է իհարկե։ Այսինքն մենք փաստում ենք, որ ցեղասպանություն տերմինը հիմա ավելի գործակցական է դարձել։ Այո, ավելի գործակցական է դարձել, տեսեք 20-րդ դարի համար մենք դա հիմնականում երկու իրադարձությունների հետ կապված էինք օգտագործում, դա ուրեմն հայոց ցեղասպանության հետ կապված, որը 20-րդ դարի առաջին ցեղասպանությունն էր, եւ հրեաների ցեղասպանությունը, որն ավելի շատ հայտնի է Հոլոքոստ անունով։ Հետագայում իհարկե 90-ականներին կրկին եղավ ուրեմն ցեղասպանություն, բայց այս երկուսն են այսպես հիմնականները։ Բայց այսօր մենք տեսնում ենք, որ ցեղասպանություններ կամ նմանատիպ հանցագործություններ, որոնք պակաս կարևորություն չունեն, ըստ էության ավելի ու ավելի տարածվում են։ Նույն Աֆրիկայում տարբեր հատվածներում, Մերձավոր Արևելքում, նորից նշեմ Արցախում, այսինքն այս բոլորը այլ խնդրին հետ կապված նոր այսպես լուծումներ ըստ էության պահանջում, նոր միջազգային մեխանիզմների մշակում, որ թույլ չտրվի նման հանցագործություններ։ Այսինքն ոչ միայն ավելի գործակցական, այլ ավելի մեր ընկալման մեջ ավելի սովորական, հա, հիմա մարդիկ չեն սարսափում այդ բառը լսելուց, որովհետև հաճախ են լսում։ Իմ կարծիքով այո, եւ նաեւ տեղի ունեցողն էլ դրան մի տեսակ նպաստում է։ Ես հարցից մեջ նկատի ունեի նաեւ մեր Թուրքիայի հետ հարաբերվելու համատեքստում այդ հարցը, այսինքն այն իրողություններին էր հարցս վերաբերում, որոնք կան հայ-թուրքական հարաբերություններում կամ նշмарվում են։ Եթե ցեղասպանության տեսանկյունից դիտարկենք ուրեմն հայ-թուրքական հարաբերություններում, տեսեք ժամանակներ կային, որ ցեղասպանության խնդիրը Թուրքիայի համար շատ կարևոր էր ու նա շատ ավելի մեծ, այսպես հետամուտ էր լինում հայոց ցեղասպանության հենց ճանաչման գործընթացում եւ իրականում ահռելի գումարներ է անգամ ծախսել փորձելով դրանց դեմն առնել։ Բայց այսօր ես կասեի այդ խնդիրը Թուրքիայի համար երկրորդական է։ Ինչու է երկրորդական դարձել։ Որովհետև մենք արդեն այդքան պահանջատեր չենք, մենք ենք մեր քաղաքականության մեջ ինչ-որ բաներ փոխել, նաև դա է նպաստել երկրորդական դառնալուն։ Չեմ կարծում մեր հետ կապված, այսպես փոքր զուգահեռ տանեմ, ներկայումս իշխանությունները հայտարարել են, որ ցեղասպանության ուրեմն ցեղասպանությունը Հայաստանի Հանրապետության խնդիրը արտաքին քաղաքական գերակայությունների շարքում չի դիտարկվում։
Մենք գիտենք, որ այս նույն քաղաքական մոտեցումը ուներ նաև Հայաստանի Հանրապետության առաջին ուրեմն նախագահը Լևոն Տեր-Պետրոսյանն է եւ ըստ էության դա չէր խոչընդոտում, որ նրա ժամանակաշրջանում, այսինքն 90-ականներին ճանաչում տեղի ունենա աշխարհի մակարդակով շատ խոշոր պետությունների կողմից, այսինքն քաղաքականությունը մի կողմից դու գերակայություն չես դարձնում, բայց մյուս կողմից դա գործնականում այդ ուղղությամբ որոշակի քայլեր ես կատարում։ Իսկ Թուրքիայի կողմից, եթե դիտարկենք այսօրվա իրավիճակը, ինչու է իմ կարծիքով երկրորդական, որտեղ նախ այսօր խնդիրն է փոխվել, որոշակի կերպափոխությունների է ենթարկվել, այդ թվում նաև Թուրքիայի քաղաքականության կամ մոտեցման վրա շատ մեծ ազդեցություն ունեցավ Միացյալ Նահանգների դիրքորոշումը, որտեղ ոչ միայն Թուրքիայում, նաև շատ երկրներում սպասում էին, որ Միացյալ Նահանգների կողմից ցեղասպանության ճանաչումը դա մի տեսակ սկիզբ կհանդիսանա, որպեսզի շատ պետություններ աշխարհում ճանաչեն հայոց ցեղասպանությունը, բայց մենք տեսանք փաստացի ոչ մի պետություն ըստ էության չի ճանաչել եւ դա ավելի շուտ նահանգները որպես ճնշման մեխանիզմ էր օգտագործում Թուրքիայի վրա եւ այն բոլոր գործընթացները, ինչ որ այսօր տեղի են ունենում, իմ կարծիքով տարան հենց Թուրքիայի արտաքին քաղաքականության համատեքստում դրա այսպես երկրորդ պլան մղմանը, բայց դա չի նշանակում, որ ինչ որ մի պահի, եթե հայ-թուրքական հարաբերություններում լուրջ գործընթացներ սկսվեն եւ Թուրքիան պատրվակներ փնտրի հարաբերությունները չկարգավորելու համար, այդ խնդիրը կրկին առաջին պլան չի բերի։ Հիմա տեսեք, նշեցիք, որ մեր իշխանությունների համար առաջնահերթությունների թվում չէ հայսողությունը, հիմա ոմանք դա համարում են ուրացման քաղաքականություն, ոմանք խաղաղասիրական քաղաքականություն, դուք այն ինչպիսին եք համարում։ Ճիշտ քաղաքականություն է դա։ Տեսեք, նայած թե մենք խնդրին որ տեսանկյունից ենք նայում, եթե մենք նայում ենք խաղաղության տեսանկյունից, հարևանների հետ լավ հարաբերություններ ունենալու տեսանկյունից։ Ես կարծում եմ դա միայն այդ համատեքստը չունի, դա ավելի գլոբալ համատեքստ ունի, որովհետև եթե Հայաստանը դա դարձնում էր արտաքին քաղաքականության գերակայությունը, ուրեմն պետք է դրա տակ դնի համապատասխան ռեսուրսներ եւ համապատասխան գործիքակազմ, որպեսզի այդ խնդիրը առաջ մղի։ Իսկ մենք հստակ գիտենք, որ ոչ մի պետություն հայոց ցեղասպանությունը չի ճանաչել Հայաստանի Հանրապետության վարած քաղաքականության արդյունքում կամ Հայաստանի Հանրապետության համար։ Այսինքն բոլորը դա իրենց շահերի տեսանկյունից են կատարել։ Հետևաբար, եթե այս հարցության մեջ ենք տեսնում ու ակնհայտորեն Հայաստան այդ խնդիրը այսպես մեծապես բարձրացնելու առաջ մղելու, ես արդեն նշեցի, գործիքակազմ ու ռեսուրս չունի, այս տեսանկյունից խնդրի երկրորդական, այսինքն արտաքին քաղաքական գերակայություն չդարձնել իմ կարծիքով ճիշտ է։ Ընդհանրապես ես կարծում եմ, որ այս հարցի հետ կապված կրկին Լևոն Տեր-Պետրոսյանին նշեմ, նրա գծից չպետք է շեղում լիներ, որտեղ նրա գիծը արդեն ընկալելի էր թուրքերի համար եւ ընդհանրապես աշխարհի համար եւ բացի այդ իրականացում էր որոշակի աշխատանք։ Իսկ այս համատեքստում մանավանդ այն իրավիճակում, ինչ որ այսօր Հայաստանը հայտնվել է, ինչ որ առումներով այո, երևում է, որ դա արվում է որպեսզի թեկուզ խաղաղության համատեքստում, բայց ես չէի ասի, թե դա ուրացման հետ կապ ունի։ Դες նաև ձեր նշածի նկատի ունեի, որ շատ դեպքերում են շարժման թեմա էր դառնում հայոց ցեղասպանությունը, ցանկացած երկիր, որը խնդիրներ էր ունենում քաղաքական Թուրքիայի հետ, սկսում էր սպառնալ, թե կճանաչի հայոց ցեղասպանությունը կամ կընդունի հայոց ցեղասպանությունը, բայց մինչդեռ մենք ենք Թուրքիայի հարևանությամբ ապրում եւ մենք այդ էմոցիաների, չգիտեմ, գրողների վերջո պետք է լինենք։ Հարցս նաեւ այդ տեսանկյունից էր։ Հիմա մենք փաստորեն ասում ենք աշխարհին, որ մենք այսպիսի քաղաքականություն ենք որդեգրում եւ դադարեցրեք շարժել հայոց ցեղասպանության թեման։ Իրականում այո, դա նաև այդ մեսիջը պարունակում է իր մեջ, որ մեզ համար արտաքին քաղաքական գերակայություն չի, իհարկե չի նշանակում սա, որ քաղաքականության գործիքակազմի մեջ չկա, կա, ուղղակի գերակայություն չի, ինչպես որ նախորդ ժամանակաշրջանում նշվում էր ու փաստացի ինքը արդյունք չբերեց Հայաստանի արտաքին քաղաքական այսպես հաջողությունների հետ կապված։ Եվ այստեղ գիտեք, կա նաև խնդրի իմ կարծիքով ավելի կարևոր, ավելի բարոյական հարցը, որովհետև թե ցեղասպանության հարցը, թե ընդհանրապես հայկական հարցը միշտ օգտագործվել է տարբեր խոշոր տերությունների կողմից
ու իրականում դրա ամենամեծ այսպես բացասական արձագանքները հենց մեր ժողովուրդն է զգացել իր վրա եւ այս առումով ոնց որ տեսեք դժբախտությունը մերն է, մենք ենք արյունը թափել ըստ էության, բայց բոլորը դա դարձել են մի տեսակ սակարկման առարկա։ Նաև այսպիսի տեսակետ կա, որ այդ Թուրքիայի այդ խաղաղասիրական քաղաքականության համատեքստում մենք կարծես թե ավելի շատ ենք խոնարհվում կամ ավելի շատ ենք ճկվում, քան իբրև թե թուրքերը պահանջում են կամ իբրև թե այդպեսին երևում է։ Նույն ասենք, չգիտեմ, խոսվի թե օրինակ Հարարատ սալի հետ կապված եւ այլն եւ այլն։ Այսինքն բաներ են անում, որ ընդհանրապես պետք չէր անել։ Կարծես թե թուրքական կողմը ոչ պարտադրում էր, ոչ ակնարկում էր այդ մասին, բայց մենք ոնց որ թե մի քայլ ավելի առաջ են գնում, ավելի շուտ են կանում, քան այդ խնդիրը մեր առջև կդրվի։ Ես կարծում եմ Թուրքիայից իրականում նման պահանջներ չկա մեր նկատմամբ։ Եվ սա գուցե խաղաղության գործընթացի կամ գուցե փորձել ուրեմն այսպես ընդառաջ ինչ որ քայլեր կատարել, բայց եթե զուտ քաղաքականության համատեքստով նայենք, բնականաբար այս տիպի խնդիրները դրանք չեն լուծի այն հարցերը, որոնք կան հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացում։ Իսկ արդյոք մեր ընկալումների վրա ազդում է նաև ժամանակը, եթե բոլոր քաղաքական հարցերից հեռանանք, որքան մենք հեռանում ենք այդ իրադարձությունից, այդքան մոռանում ենք, կա այդ տրամաբանությունը այստեղ։ Ես չեմ կարծում, չկա այդ տրամաբանությունը իրականում։ Տեսեք, 111-րդ տարելիցն է, բայց հայ ժողովրդի որ քանի սերունդներ շարունակում են հիշել դա ու ես վստահ եմ, որ դա հետագա տասնամյակների ընթացքում, հարյուրամյակների ընթացքում էլ չգիտեմ ինչքան որ կլինի, դա շարունակվել է, որովհետև դա նաև մեր կրթական համակարգի մեջ կա, դա մեր այսպես մեր ընկալումների, մեր պատկերացումների, ինչու՞ չէ, մեր ինքնության հետ կապված որոշ խնդիրների հետ կապված։ Գիտեք, շատ հաճախ, երբ որ օրինակ ավելի երիտասարդների հետ, երբ որ խոսում եմ, ես իմ օրինակը բերեմ, նույն թեկուզ Թուրքիայի հետ կապված խնդիրներից նույն ցեղասպանության հարցը առանց շատ բան չիմանալու նույն երիտասարդները խնդիրը նշում են, այսինքն սա ավելին է զուտ քաղաքական, եթե մենք զուտ միայն քաղաքական դաշտում սա գնահատենք, ավելին է եւ ես չեմ կարծում, որ մոռացման ինչ որ գործընթաց գնա եւ ընդհանրապես այդպիսի իշխանություն էլ հազիվ թե լինի Հայաստանում, որը կտանի այս հիշողության մոռացմանի։ Իհարկե ուրիշ բան է, որ Թուրքիան հետագայում, որին իդեպ ես վստահ եմ, որ քայլեր կձեռնարկեն հիշողության վերաձևակերպման հետ կապված, բայց այս դեպքում էլ մենք պետություն ենք, մենք ինքներս պետք է նաեւ որոշ այսպես ռիսկերի դեմ առնենք։ Ես գիտեք այդքան էլ համամիջ չեմ ձեր տեսակետը։ Տեսեք, ցեղասպանությունը տեսած եւ ողջ մնացած մարդկանց մի մեծ մասը վերջո հանգրվանեց աշխարհի տարբեր չեղանքներում։ Այդ մարդկանց երևի թե արդեն 3-րդ, 4-րդ, 5-րդ, 6-րդ եւ հետագա բոլոր սերունդները այդ հայրենազրկման ցավը չեն զգացել կամ գնալով ավելի քիչ են այդ ցավը զգում։ Նույնիսկ ավելին լուծացվել են այդ մարդիկ, մերվել են այդ հասարակությունները, այդ երկրների հետ։ Սա բախնդիր չէ։ Ես նկատի ունեի Հայաստանը, ես նկատի չունեմ Սփյուռքը։ Սփյուռքի հետ դեպքում համաձայն եմ ինչ որ առումներով, որովհետև Սփյուռքը շատ բազմաշերտ է, Սփյուռքի որոշ շերտեր գուցե դա մոռացել են, բայց որոշ շերտեր շարունակում են դա ջանասիրաբար բարձրացնել, որտեղ մեր տարիների ընթացքում այդ շերտերն կնվազեն, կքչանան։ Գուցե, բայց որտեվ տեսեք, նայած թե Սփյուռքը ինչպես կերպափոխությունների կենթարկվի, որտեվ մեր Սփյուռքի շատ կարևոր, այսպես գաղափարախոսական, կազմակերպական հիմքերից մեկը հայդատն է։ Իսկ հայդատը դա նույն ցեղասպանության, հայրենազրկման հետ կապված խնդիրներն են։ Էնպես որ այո, Սփյուռքի հետ կապված ես համաձայն եմ, որ այդ փոփոխությունները կա։ Իսկ Հայաստանի որպես պետության ես կարծում եմ, որ դա տեղի չունենա։ Ժամանակի գործոնով պայմանավորված մեկ այլ հանգամանք էլ նշեմ, տեսեք, ես իմ լրագրողական փորձից ասեմ, դեռևս 15-20 տարի առաջ մենք նկարահանում էինք մարդկանց, ովքեր այդ ամենը տեսել են եւ նրանք մեզ սարսափել է, այսպես բուրըն էմոցիոնալ պատմություններ էին պատմում, թեև շատերը արդեն լավ խոսել չէին կարող արտահայտվել մեծ տարիքի հետ կապված։ Այսօր այդ մարդիկ չկան, բայց կան նրանց ասենք
որդիները, թոռները, ծոռները, բայց որոնք նույն պատմությունները մեզ փոխանցելով, նույն էմոցիաները մեզ ես համոզված եմ, որ չեն կարողանում փոխանցել։ Իհարկե, անպայման, որտեղ ամեն սերունդ ինքը արդեն դա չի տեսել, ինքը դա չի պատկերացնի։ Բայց գիտեք, այստեղ ոչ թե մենք պետքա խնդիրը դիտարկենք, Ինչքան հերթանում ենք այդքան ուզենք թե չուզենք ես հասկացա դուք ինչ եք ուզում, այո։ Արդեն այդ կերողները չենք։ Չէ, բայց դա տեսեք, դա դառնում է, դա կարծրացած խնդիր է, որը որ մեր հետ ոնց որ գալիս է այդ խնդիրը։ Եվ իմ ջայլոց նշեմ, եթե անգամ Թուրքիան դա ճանաչի, առերեսվի պատմությանը եւ այլն, դա շարունակելու է այդ բանը։ Եվ սա պետական ուրեմն քաղաքականության կամ պետական մտածողության մի մաս է։ Տեսեք Ծիծեռնակաբերդի հուշահամալիրը եւ մեր պաշտոնական արարողակարգի մաս է կազմում։ Այսինքն, քանի դեռ այս կարգի բաները կան, այդ խնդրի մոռացում դա ուղղակի անհնար է։ Իսկ անձնական դաշտում իհարկե հնարավոր է, որովհետեւ այդ սերունդը չկա, գնացել այդ սերունդը, ել բնականաբար ընկալումներ, էմոցիաներ եւ այլն։ Այստեղ ուղղակի մենք արդեն խնդիրը պետականից բացի կդիտարկենք գիտական ոլորտում, որտեւ այդ բոլորը փաստագրված է, կա ահռելի նյութեր, ոչ միայն Հայաստանում, նաև աշխարհի երկրներում, եւ սա արդեն զուտ ցեղասպանագիտական ուսումնասիրությունների համակարգում։ Տեսեք, ինչպես եւ շատերը Հայաստանում, ես էլ իմ անձնական պատմությունը ունեմ ցեղասպանության հետ կապված, իմ տատի եւ պապի, ովքեր մեկը Ղարսից, մյուսը Կարինից, ովքեր առաջին անգամ իրար տեսել են Գյումրի այդ հայտնի Ամերկոմի, որբանոցում այնտեղ ցանոթացել, հետագայում ընտանիք կազմել եւ ես դեռ փոքր էի եւ հիշում եմ թե ինչպես էր իմ տատը եւ պապը ինչպես էին ինձ պատմում եւ ես ճիշտ է փոքր էի, բայց շատ բարձր զգացական ֆոն կար, դա այդ իրոք ազդեցիկ էր։ Հիմա այս ինչ կերպ էլ փաթեթավորեմ այդ խոսքերը, այդ պատմությունը, ես չեմ կարող նույն էմոցիաները, նույն զգացողությունները փոխանցեմ իմ զավակներին։ Դե այո, դրա համար նրանք արդեն ստեցյան դասագրքերից, կրթական համակարգի միջոցով, այսինքն այս ճանապարհով արդեն կստանան այդ գիտելիքները եւ արդեն թե հետագայում ինչ դիրքորոշում կորդեգրվի այս խնդրի հետ կապված։ Առայժմ այս պահի դրությամբ ոչ միայն հիմնական դասընթացների մասը, դա ոչ միայն դրա հետ կապված շատ միջոցառումներ են արվում, հենց հիշողության ձևակերպման տեսանկյունից, օրինակ, երբ որ դպրոցական երեխաներին որ դասի, հենց կոնկրետ այդ դասի շրջանակներում բերվում է Ծիծեռնակաբերդի հուշահամալիր եւ նաեւ այնտեղ կարծեմ ավագ դպրոցում առանձին ցեղասպանության հետ կապված խնդիր այդպես դասընթաց կա, այսինքն որոշակի քաղաքականություն, որպեսզի որտեղ էմոցիոնալ ֆոնը անցնում է, այո, գալիս են հաջորդ սերունդներ, բայց խնդիրը իր կարևորությունը ունի մեր ժողովրդի համար։ Կմնա դա։ Ես կուզեմ նաեւ այդ ցեղասպանության խնդրի խորքում համատեքստում նաև Արցախահայերի խնդիրներից խոսենք։ Տեսեք, այնինչ հիմա տեղի ունենում Արցախահայերի հետ Հայաստանում, ոմանք դա էլ են համարում ցեղասպանություն, որովհետև խոսքը միայն մարդկային զոհերի կամ շիրիմները, գերեզմաններ կորցնելու մասին չէ։ Հիմա այդ մարդիկ Հայաստանի տարբեր վայրերում մերվում են տվյալ վայրերի բնակչության, ավանդույթների, ծեսերի, չգիտեմ, հետ եւ քիչ-քիչ ժամանակի ընթացքում թուլանում է, Արցախի բարբարը կամ չգիտեմ Արցախի խոհանոցը կամ չգիտեմ Արցախի մշակույթի ինչ որ արվեստի ճյուղ եւ սա էլ ցեղասպանության ինչ որ տեսակ է։ Չէ, դա ցեղասպանության տեսակ չի, ես դա չէի դիտարկի ցեղասպանության տեսակի մեջ, որովհետեւ դա նույն լեզվի, նույն էթնոսի մեջ է, Արցախահայերը խո հայերից առանձին չեն։ Դա համարում են ցեղասպանության ինչ որ տեսակի դրսևորում։ Տեսեք, մեր ժողովուրդը, որը տեսել է ցեղասպանություն եւ մեր ժողովրդի ինչ որ հատված ձուլվել է թուրքերի հետ, հենց նույն որբերին հետագայում ամբողջությամբ բաժանեցին թուրքական եւ քրդական ընտանիքներին, արաբների, ովքեր որ կարողացան հասնեն դերձոր եւ այդ հատվածները կանայք, երեխաներ եւ այլն կրկին վերցվեցին, այսա դասական զուլում է, բայց մենք, այսինքն սա ցեղասպանությունն է, որտեվ տեսակը վերանում է ընդհանրապես,
հայ տեսակը, ինչպիսին որ կա իր ինքնությամբ, վերացել է։ Բայց Արցախահայերի դեպքում մենք նույն խմբի մեջ ենք։ Ուրիշ բան որ դուք ասեք, լեզուն կթուլանա, բարբառը կվերանա, համաձայն կլինեմ, բայց սա ցեղասպանություն չի։ Մեր մարզերից գալիս են Երևանում ապրում են եւ բարբառը վերանում է, սա ցեղասպանություն է։ Ես հանդիպել եմ ցեղասպանագետների, ովքեր նաև այդ երևույթն են բնորոշում որպես ցեղասպանություն։ Երբ ինչ-որ մարդկանց խմբի վերցնում են եւ տանում տեղափոխում են այլ միջավայր, որտեղ իրենց լեզուն չկա, նրանք սկսում են ապրում են նորմալ, բայց սկսում են խոսել ուրիշ լեզվով, ուրիշ մշակույթի կրողներն են դառնում եւ նրանց ծերուններին արդեն իրենց լեզվից ինչ-որ բան չկա փոխարինելու։ Ես հասկանում եմ դուք ինչ եք ասում, բայց տեսեք, լեզուն ինքը կարծրացած տիպ չի։ Լեզուն ինքը անդադար փոփոխությունների ու զարգացման մեջ է գտնվում։ Եթե տեսանկյունից դիտարկենք, ուրեմն բոլոր լեզուների մեջ են ենթարկվում փոփոխությունների։ Ես կարծում եմ, որ ոչ։ Մանավանդ, որ ըստ էության կա ցեղասպանագիտությունը, դա հսկայական գիտություն է եւ այնտեղ բոլոր հիմնական խնդիրները, կետերը ամբողջ կա ներկայացված եւ նման մոտեցում չկա այնտեղ։ Այսինքն ցեղասպանագիտությունը դա ցեղասպանությունը տվյալ էթնիկական կամ կրոնական խմբի լրիվ կամ մասնակի ոչնչացումը։ Առաջին հերթին ֆիզիկական, իսկ արցախահայերը այսօր այդպես խնդիր չունեն։ Ես ինքս դիտարկում եմ, որ Արցախահայ, չգիտեմ, որտեղի հայ եւ այլն, դա նույն հայ ժողովուրդն է, եւ այդ գործընթացները, այսինքն կարևորը հայ ժողովրդի մասին է խոսքը։ Եվ այստեղ այդպես խնդիր չկա։ Ուրիշ բան, եթե մենք հիմա քննարկեինք, օրինակ Արցախի այսինքն հայերի ամբողջական դուրս գալը Արցախի տարածքից, սա ինչ է, սա ցեղասպանություն է, թե էթնիկ զտում է, որտեղ այստեղ նույնպես մեզ մոտ կան տարակարծություններ։ Մի մասը կարծում է, որ էթնիկ զտում է, մյուս մասը կարծում է, որ ցեղասպանություն է։ Այս խնդիրը կարևոր է, արդիական է եւ կարելի է քննարկել, բայց մնացածը կարծում եմ չէ։ Շնորհակալություն եւ վերջում նորից տեղափոխվենք քաղաքական դաշտ, ձեր կարծիքը ասեք, թե մենք ինչպես պետք է շարունակենք հարաբերվել Թուրքիայի հետ։ Դժվար հարց եք տալիս։ Իրականում ես կարծում եմ, որ Թուրքիայի հետ հարաբերվելը պետք է լինի հարաբերություններ երկու պետությունների միջև։ Այսինքն Հայաստան պետության եւ Թուրքիա պետության միջև։ Սա չի վերաբերվում ընդհանուր հայ-թուրքական հարաբերություններին, որտեղ Հայաստան-Թուրքիա որպես պետություններ հարաբերությունները դա մի այլ բան է, դա այլ ոլորտներ է նշանակում, որտեղ երկու պետություններ են կարող են ունենալ հակասություններ, կարող են ունենալ ընդհանուր շահեր, կարող են ունենալ ընդհանուր նախագծեր, որը երկկողմանի ուրեմն օգտակար է երկու կողմերի համար։ Բացի այդ մենք չգիտենք թե ինչ համակարգեր է ձևավորվել աշխարհում, հա, առաջիկա տասնամյակներին, բայց հայ-թուրքական հարաբերությունների համատեքստը արդեն լրիվ այլ է, որտեղ այստեղ մենք արդեն գործ չունենք սուբյեկտների հետ, մենք այստեղ գործ ունենք այդ ձեր ասած մարդկային ընկալումների, էմոցիաների, ամեն ինչի հետ, ու այս իրականում շատ բարդ խնդիր է։ Բայց երկու պետություններ են, որոնք նույն հզորությունը չունեն, մեկը գերհզոր է, հեգեմոն դեր ունի, մյուսը նու կարելի ասել տկար, փոքր եւ տարածքով եւ տնտեսությամբ։ Համաձայն եմ, բայց ուրիշ տրամաբանություն ուղղակի չկա բացի նրանից, որ երկու պետությունների, որպես երկու պետություններ հարաբերություններ կարգավոր են։ Կան ռիսկեր, այո, կան մարտահրավերներ, բայց Հայաստանն էլ պետքա փորձի դրանց ադեկվատ պատասխաններ գտնել։ Բացի այդ, Թուրքիան ինքը նույնպես հայկական պետությունից, հայկական գործոնից դեռևս շատ անհանգստություններ ունի։ Մեզ պետք չի երևի թերագնահատել։ Այսքանը շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, հարգելի հեռուստատողներ, մեր հյուրն էր թուրքագետ ԵՊՀ հայագիտական հետազոտությունների ինստիտուտի բաժնի վարիչ Նելի Մինասյանը։